Ան Բաբայան, պաստորեն, դուք նստածույցը աթոռներից տեղափոխեցիք ասֆալտի վրա, ինչով է պայմանավորված եւ ինչ կասեք արդեն մեկ շաբաթյա, հա, այս նստածույցերի մասին։ Դեք այսօր տեղի ունենում պայքար եւ բոլոր մտահոգ քաղաքացիները այստեղ են, բոլոր քաղաքական ուժերը ովքեր պայքարել են, հա, այս վարչախմբի դեմ, այս թավշյա աղետի դեմ, բոլորը այստեղ են, գալիս են, գնում են, մասնակցում են, քննարկում են։ Իհարկե ողջունելի է պարոն Վանեցյանի կատարած քայլը, եւ մենք առաջորդվանից մեր կուսակցության անդամները մասնակից են դառնում այս գործընթացներին։ Ես էլ նույնպես, բայց այսօր որոշեցինք այս խորհրդանշական ակցիայով ազատության հրապարակի հենց մեջտեղում իրականում նստել, հա, այսպես կոչված ասֆալտին եւ դրանով ազդարարել մոտակա մոտալուտ պայքարի սկիզբը, որովհետեւ կարծում եմ մենք բոլորս պետք է կարողանանք կոմֆորտից դուրս գանք եւ լինենք ասֆալտին նստած, ասֆալտին պայքարող, որտեղ այդ ճանապարհ հաղթանակի հաջողության համար ուղղակի չկա։ Մնացածը կախված է մարդկանցից, կաջակցեն մարդիկ այն օրակարգը, որը այսօր այստեղ դելադրվում է։ Եթե հայ ժողովուրդը աջակցեց այս օրակարգին, ուրեմն իմացեք, որ շատ մոտ ժամանակահատվածում այնքան շատ մարդ կլցվի հրապարակ, որ ուղղակի տեղ ու դաթար չի լինի այս հրապարակում։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք ակտիվ լինենք բոլորս։ Այստեղ կուսակցական դրոշներ չկան, այստեղ միայն Հայաստանի երրագույն դրոշն է եւ Արցախի պետական դրոշը։ Պարոն Բաբայան, մտավախություն կա, որ այս նստածույցերն էլ, հա, կամաց-կամաց ակցիաները կմարեն, որովհետեւ արդեն 5 օրվա գործողությունները ցույց են տալիս, որ այսպես ասած էներգիա չի գեներացվում հրապարակում։ Գիտեք, խոսել կարող ենք բոլորս, քննադատել կարող ենք բոլորս, դա հնարավորությունների խնդիր է։ Հնարավոր է եւ որ չստացվի, հնարավոր է եւ որ ստացվի։ Գիտեք, սա որևէ մեկի կողմից գծված սցենար չի, կամ որևէ մեկի պատվերով համերգ չի։ Ամեն քաղաքացի ինքը պետք է հասկանա, ինքը պայքարելու է, ասում չի դեմ թե։ Ես ինչպես ասել եմ 2020 թվականին դեռևս, որ ոչ մի կուսակցություն փողոցում հանրահավաքներ չեր անում, որ Նիկոլ Փաշինյանի դեմ իրականացվող, հա, այդ գործընթացները, հանրահավաքները կրելու են երկարաժամկետ բնույթ։ Եվ որևէ մեկը թող չմտածի, որ դա կարճաժամկետ լուծումներ է ունենալու։ Մենք անցանք դժվարին ճանապարհով, պատերազմ, անցանք դժվար, ուրեմն, աղետալի, հա, վիճակներով, եւ այսօր Հայաստանը հասել է մի վիճակին, որ մենք գտնում ենք, որ եթե նույնիսկ չհաջողվի այսօրվա այս պայքարը, միևնույն է, էստաֆետը վերցնողներ լինելու են, եւ այս պայքարը շարունակվելու է, եւ ամենակարևորը, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ընդդիմությունը, աջակցությունը իրեն կարող է թույլ տալ հերթական անգամ սխալվելու, եւ ինչ է պակասում համախմբման համար, որովհետեւ միայն հրապարակում տեսնում ենք 3-4 տարբեր ակցիաներ, հա, տարբեր խմբերի կողմից։ Ես կարծում եմ, որ ինչքան ապակենտրոնացված լինի պայքարը, ինչքան տարբեր քաղաքական ուժեր մասնակցեն, ինչքան տարբեր կազմակերպություններ մասնակցեն, այնքան լավ։ Եվ ես գտնում եմ, որ պետք չի հույսը դնել, որ ինչ-որ մի քարքի չէ գալու, հա, եւ վիճակը հարցը լուծելու։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի այս վարչախմբից ազատվելու է, թե ուրեմն ընդունելով իրենց օրակարգը այս պարտվողական, շարունակելու է համակերպվել եւ յոլա գնալ։ Սա է խնդիրը։ Մենք պետք է այդ պայքարի դրոշը տանենք առաջ, շարունակենք պայքարը, ու ինչպես տեսնում եք, մենք այսօր էլ այստեղ ենք եւ այս ստացուցով փորձելու ենք իրականացնել այս գործողությունները, եւ նաեւ սա ինչ որտեղ խորհրդանշական է եւ ուղեցույց, որ պայքարը պետք է տեղափոխվի տակ հասնել։ Եվ 3 Մոսկվայում հատեղ ունեցած հանդիպումը Պուտին Նիկոլ Փաշինյան բավականին, այսպես ասած, երկարաձավալ հայտարարություն ընդունվեց, ինչ կասեք այս մասին, եւ արդյոք սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը դեռ պետք է մնա իշխանության։ Գիտեք, ես էլ եմ կրկնում, որ այս ամենը պատվերով համերգ չի, սենց նստեք էլի, կռուգը փակեք, որ ոչ մի բան չանի։ Սա պատվերով համերգ չի, որ ասեն մնա, չասեն չմնա, շուտ մի բան։ Կան բազմաթիվ խնդիրներ, եւ ես կարծում եմ, որ գլխավոր այդ հանդիպման խնդիրներից մեկը այն էր, որ այնտեղ չֆիքսվեց Արցախի կարգավիճակի հետ կապված հարցեր։ Այնուամենայնիվ այնտեղ հարց
հնչեց եւ հարց չէ, հա, հայտարարություն հնչեց, որ պայմանավորվել են Արցախի հարցի շուրջ, ոստի որոնք են այդ պայմանավորվածությունները կրկին գաղտնի են պահվում 3 միլիոն վարչապետներից, թե ինչ են խոսել կրկին գաղտնի են պահվում 3 միլիոն վարչապետներից, թե ինչ են պայմանավորվելու եւ ինչ են անելու մոտակայում, կրկին չգիտենք, իսկ մնացածը պրոտոկոլային հարցեր են, որոնք ես էլ լինեի վարչապետ գնային դեն ու ձեւ էի ընդունել, այսինքն այնտեղ խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է, որ ինչ է լինելու Արցախի կարգավիճակի հարցում, այդ դեմարկացիա, դելիմիտացիա կոչվածը առանց կարգավիճակների ճշմարտ լինելու, հա, այդ տարածքների Թուրքիայի հետ առանց նախապայմանների իբր թե սահմանների բացումը ինչ է լինելու Արցախի կարգավիճակի հարցը, այդ սա մենք պետք է հասկանանք, եւ այստեղ էլ եմ կրկնում, քուսակցական կամ քաղաքական խնդիր պետք չի առաջնահերթ նայել, թե որ լիդերը ինչ արեց, ու մոտ ստացվեց, ու մոտ չստացվեց։ Գիտեք, կարող է 10 անգամ էլ փորձեն եւ չստացվի, բայց 11-րդ անգամ ստացվի։ Լիդերները պետք է այնքան տոկունություն ունենան, այնքան համբերատարություն ունենան, որ պայքարը, որտեղ աշխարի ոչ մի երկրում, ոչ մի հաղթանակ մեկ օրում չի եղել, մեկ ամսում չի եղել, ոչ մի շարժում միանգամից հաղթանակի չի ասել։ Դա էլ եմ կրկնում, բախված է լիդերների տոկունությունից, իմաստությունից եւ ամենակարևորը՝ ժողովրդի աջակցությունից։ Մենք հույս ունենք եւ վստահ ենք, որ ժողովուրդը պետք է աջակցի այսօր ամառ։ Էդմոն Մարուկյանը, ով 2020 թվականին գտնում էր, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը կապիտուլյացիոն էր, երեք հայտարարեց, որ ինքը այդպիսի բան չի ասել եւ արդարացրեց Նիկոլ Փաշինյանին։ Ինչ կասեք հատուկ հանձնարարություններով դեսպանի, այսպես ասած, արտահայտություններով, նաեւ քաղաքական դաշտում է դեսպան, ես ոնց հասկացա, որովհետև այն ժամանակվանից սկսած, երբ խոսում էր իր հաճախորդ լինելու մասին, հա, այսպես կոչված, եւ այսօր է ինքը իբր թե ընդդիմադիր դաշտում լինելով, իբր փորձում է նման բաներ խոսել ինքը իրեն հակասելով, այստեղ ավելացնելու որևէ բան չկա, ինքը պետք է հասկանար, որ ինքը մի բան էր ասում 20 թվականին, այսօր ասես լրիվ հակառակ բան, եւ մի բան, որը ընդհանրապես գոյություն չունի, այսինքն ոնց որ ասես հիմա գիշեր չի, հիմա ցերեկ չի, հիմա գիշեր է, կամ այսօր ասենք, չգիտեմ, ոչ թե մենք ոչ թե հիմա ապրիլ ամիսն է, այլ մենք օգոստոս ամսում ենք ապրում, այսինքն բացահայտ եւ պարզ ճշմարտություններ, որոնց դեմ նույնիսկ այդ խոսքերը կոպեկի արժեք չունեն, եւ ես զարմանում եմ, որ ինքը գնաց այդ մասշտաբի քաղաքական ինքնասպանություն, որտեվ դա այլ ձև որակել չի կարելի։ Նիկոլ Փաշինյանի ապարատի նախկին պաշտոնյաներն են շտաբում ազատության հրապարակում, այսպես ասած, ներկա գրվել, պարոն Բաբայան, մտավախություն չունեք, որ ցածը չորին կրկին խառնվելու է։ Ունեմ, անկեղծ ասած ունեմ, եւ երեք Facebook-ում դրա մասին գրել եմ, որ չլինի նենց, որ այս հրապարակում գան եւ ինդուլգենցիաներ ստանան այն մարդիկ, ովքեր որ այն ժամանակ, երբ ես, իմ համախորները եւ այս հրապարակում գտնվող շատերը պայքարում էին այս վարչախմբի դեմ, եւ չլինի նենց, որ այդ մարդիկ միանգամից մոռացվեն եւ գույները փոխելով փորձեն իրենց տասովկաները տեսնել ապագա իշխանության մեջ։ Եթե իրենց խնդիրը իշխանություն նորից դառնալն է, իրենց մաղթում եմ աջակցություն։ Մեր խնդիրը իշխանություն դառնալը չէ, մեր խնդիրը նորմալ, լավ, բարեկեցիկ եւ անվտանգ երկիր ունենալ, մեր խնդիրը արժանապատիվ խաղաղություն ունենալ, մեր խնդիրը ուժեղ Հայաստան ունենալն է, Ռուսաստանի հետ լուրջ եւ ստրատեգիական դաշնակցային իրական հարաբերություններ ունենալն է, անվտանգ սերնդի համար երաշխիքներ տալն է, սա է մեր պայքարի հիմնական ուղենիշը, եւ այդ պաշտոնների համար այստեղից այնտեղ թռնող չինովնիկներին խորհուրդ եմ տալիս լավ մտածել, որովհետև իրենց որևէ մեկը չի մոռացել, եւ այստեղ գալով ինչ-որ ինտերվյուներ տալով նես չի, որ իրենք դառնալու են կրկին ժողովրդի սիրեցյալ կամ դառնալու են փրկիչ։ Մենք ամեն ինչ հիշում ենք, ամեն ինչ գիտենք, եւ պետք է ղաստեղը բոլորին ասելու ենք, ինչ որ իրականում կա։